Արցախը ինչպես կարելի ասել, Արցախը կամ Սյունիքը կամ Լոռին հայկական չեն։ Սա պարզապես նորից եմ ասում, մենք գիտեք որտեղ ենք տանուլ տվել, երբ որ սկսեցինք չամաճել մեր տգիտությունից, այդտեղը մենք տանուլ տվեցինք, երբ որ տգիտությունն արդեն էլ փախարակելի չէ։ Արցախը մերն է։ Արցախի մասին միայն պետք է խոսել որպես ներկայի, որպես գոյություն ունեցող, որպես Հայաստանի մի անբաժանելի մաս։ Ուրիշ բան չի կարող լինել։ Ինձ համար շատ վիրավորական է, որ մտավորական կոչեցյալները լռում են, այն մարդիկ, որ կոչումներով մի ժամանակ փայլում էին բեմերից ու էկրաններից, եսիմ ցուցահանդեսներից չէին իջնում, ոչ մի ձայն չեն հանում։ Իսկ ինչ վերաբերում է ինչ որ մարդիկ որոշել են, որ կտան, ինչ որ նախ այդ մարդիկ մի քիչ աբուր ունենան, ամոթեն չհասցնեին այդ տեղը, մի քիչ գոնե, նորից եմ ասում, մի քիչ հասկանային ու հրաժարվեին իրենց այդ պաշտոններից։ Եթե չեք կարող այդ հարցը լուծեք, ախպեր հրաժարվեք, ինչ եք ուզում, թողեք գնացեք, ընդամենը, ուրիշ ոչինչ ձեզ չի պահանջվում, Արցախի հարցը կլուծենք մենք, ձեր գործը չէ դա, դուք բերեցիք Արցախը, համաձայնեցիք տալ թուրքերին, դուք խնդրեցիք թուրքերին, որ եկեք վերցրեք, խնդրեցիք 7000 զոհով, 10000 զոհով, առաջինը պետք է մի քիչ ստապվել, մի քիչ այդ զոմբիական վիճակից դուրս գալ, ժողովուրդը պետք է հասկանա, որ հաջորդը այդ նույն պահի իշխանությունը, որը հայկական չէ միանշանակ, պահի իշխանությունը ամեն ինչ արել է, որ տարանջատի ժողովրդի, պետք է համախմբվել, պետք է ստապվել և անպայման Արցախը պահել։ Ինչպես կարող է դու ունենաս մի քանի զավակ, մեկին ասես պետք է պահեմ, մյուսները չէ, բոլորն իմ զավակներն են, Արցախը մերն է, թող այդ մարդիկ մոռանան, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում։ Մենք շատ բան ենք տվել, մենք տվել ենք ամենաթանկը, մենք տվել ենք 14-ից 15000 զոհ այդ ժամանակ, ու մենք հպարտ ենք այդքան զոհեր տալով հանդերձ, որ մենք ունեցել ենք ձեռքբերում, իսկ մենք տվել ենք 7-ից 10000 զոհ, ունեցել ենք կորուստներ հսկայական, ու ամենաառաջինը կորցել ենք համոթից զգացողությունը, այդ դա է ամենավատը։ Այդ մարդիկ, ես մի քիչ կասկածում եմ, որ նրանք հայ են, պետք է դեռ ստուգել, հայ էին արդյոք թե չէ այդ պահի իշխանությունները, նրանք հայ չէ, նրանք ես չեմ հասկանում ինչ է, հայ երբեք այդպես իրեն թույլ չէր տա այդպես վարվել իր ժողովրդի հետ, ես որպես ծնող ես թույլ չեմ տա, որ իմ երեխաներից որից է մեկից ես վատ վարվեմ, այդպեսի բան հնարավոր չի անել, այնպես որ Արցախը կար, եղել է և դլնի հայկական, մնացած ամեն ինչը երկրորդական խոսակցություններ են էլ, հիմի իշխանությունը այդ պահին իրա ձեռքն է, հանուն փողի, հանուն իրա կարերայի, հանուն իրա այսօրվա բարեկեցիկ կյանքի, դուք հիշում եք ինչ լոզունքներով են դրանք իշխանության եկել, չեն համաչում իրենք գոնե, գոնե մի հատ դնեն նայեն, լսեն, ու մեկ էլ ժողովուրդը պետք է արթնանա, հատկապես մտավորականությունը, որ ցավոք սրտի մենք չունենք, ես ինքս լինելով մտավորական, ես ասում եմ, ես բոլոր տեղերն հետ եմ նշում, եթե մենք ունենայինք մտավորական, մի քիչ ունենայինք կրթություն, այդ մարդիկ չէին ծնվի, չէին գարենա այսօր, սա շատ կարճ, շատ գեղեցիկ լուծում ունի, ընդհանրապես դու հրաժարվում ես, չես կարող լուծել, մի քիչ պարկես տեղի, հրաժարվի, ասա ես չեմ կարող, կներեք, սխալվել եմ, թողեք ես գնամ, դուք եկեք լուծեք, ովքեր որ կարող են լուծել, ասում եմ։ Ժամանակին օրինակ 98-ին Լևոն Տեր-Պետրոսյան։ Այո, չէ, վերջնաշու Լևոն Տեր-Պետրոսյանը այդքան էլ ինքը չգնաց, Լևոն Տեր-Պետրոսյանը այժմ ժողովրդական ընդվզում կար, ժողովրդը ոտքի էր կանգնել, միասնական էր ժողովրդը, ժողովրդին չէին տարանջատել, ժողովրդին չէին ասում, որ թուրքերը լավն են, թուրքը ոնց կարող է լավ լինել, թուրքը ոնց կարող է, մոռացել են այդ նույն Ադրբեջանի կազմում թողած Ղարաբաղցիներին, ինչպես Բաքուն ցեղասպանեցին, Սումգայիթում ցեղասպանեցին, նորից են կուզում ցեղասպանել, Ալիևն ասում է, մենք չենք ուզում խաղաղություն, մենք ուզում ենք հայերին վերջացնել, ոչնչացնել, դրանք ասում մենք ուզում ենք խաղաղություն, խաղաղությունը չեն մուրում, խաղաղությունը պետք է վաստակես, խաղաղությունը պետք է նվաճես, խաղաղությունը մուրալով չի լինում։ Ինչպես, եթե պարտված ենք պատերազմով, չենք կարող, չենք կարող, ուրեմն լավ քաղաքականություն տվել, արտաքին քաղաքականություն պետք է կարողանան, դու պետք է ունես գործընկերներ, դու գործընկերներ չպետք է քշես, բոլոր գործընկերներից դու փախցրեցիր, բոլորը մեղադրում են, որ այդ 44-րդ պատերազմի ժամանակ մենք մենակ ենք եղել, ինչի՞ ենք մենակ եղել, հարցի ինձ իմ մոտ առաջանում, ինչի՞ ենք մենակ եղել, որ ինչի՞ Ադրբեջանը մենակ չէր, ասենք հավքի անդամ բոլոր երկրները պաշտպանում էին Ադրբեջանը և ոչ Հայաստանը, ինչի՞, շատ տարօրինակ է, այսինքն այդ մարդիկի վիճակի չեն կառավարել երկիր, հիմա ամոչի, եթե ես չեմ կարող, ես չեմ կարող վիրահատել, ես ինչի՞ գնամ, ասեմ ես բժիշկ եմ, թողեք ես վիրահատեմ, այսինքն եթե չես կարող, թող գնա, Արցախից հետո հիշում եք ինչ լոզունգ էր, մենք տվեցինք, որ խաղաղ ապրենք, խաղաղ ենք ապրում, օրեկան մարդ է մահանում սահմանում, ինչի՞ է մահանում,
բայց քո խոստված այդ խաղաղությունն ուր է, ինչի՞ չեն կարողանում խաղաղ ապրել, քանի երեխա մահացավ նորից, ինչքան տարածք ես դու հանձնելու հանձնում ես, ինչի համար, որտեղ դու չես կարող, դու ինքնուրույն քաղաքականություն չես վարում, քեզ թելադրում է ուրիշ ոչ մեկը, Թուրքիան ու Ալիևը, Թուրքիան, Էրդողան ու Ալիևն է քեզ թելադրում, ժողովրդից, այսինքն ժողովրդի դու ոչ մի բան չունես ժողովրդից սպասելիք, դու ժողովրդից վախենում ես առնվազն։